Բարձրացած իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք Հայրենիք ուսակցության խորհրդի անդամ դիվանագետ Արա Սահակյանին, շնորհակալություն պարոն Սահակյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սահակյան, վերջին երկու օրերին ամենակարևոր հարցը, որ բոլոր ամբողջ ազգով փորձում ենք պարզել, թե ինչ է կատարվում Սյունիքում, հա, ըստ տեղեկությունների հիմական որոշակի նահանջ ճշնամու կողմից, սակայն բոլորին հուզում է մեկ հարց. Ինչի դիմաց դուք ունեք դրա պատասխանը։ Ճիշտ եք, մայիսի 12-ից այդ տագնապը սկսել է։ Դրա պատասխանն ունեն նրանք, ովքեր համաձայնության են եկել։ Մենք ունենք ենթադրություններ, բայց ես չէի ուզենա առաջնորդվել ենթադրություններով։ Ինձ այս պատմության մեջ անհանգստացնում են մի քանի ուղեկցող երևույթներ, այսպես կոչված հիվանդություններ, որոնց մասին արժի խոսել մեր հանրության հետ։ Առաջինը, այսպես կոչված հեղափոխական կամ ժողովրդի կարծիքով կամ ժողովրդի ձայնով իշխանության եկած, տիրապետության եկած իշխանության շատ արհամարական, ագրեսիվ, մերժողական վերաբերմունքն է մարդկանց անհանգստության նկատմամբ։ Մարդիկ ասում են, եկել են մեր արոտավայր, եկել են մեր հանդամաս, եկել են մեր դուռն են հասել, գյուղի մոտ են, ճանապարհը վտանգի տակ է, և սկսվում է այդ վերագրումները, մարդկանց են առանձնացնում, չուր, դա յուրաքանչյուր մարդու իրավունքն է իր հոգսերի մասին խոսել։ Այս ինչ կերպարանափոխություն է տեղի ունեցել սրանց մեջ, ես չեմ պատկերացնում։ Ընդ որում, չնայած այդ բոլոր բանսարկություններին և հարցակումներին մարդկանց վրա, ասենք գյուղապետներ, տեղակալներ, տեղական ակտիվիստներ, քաղաքացիներ, պարզ քաղաքացիներ, մյուս շերտը այս պատմության մեջ այն է, որ առաջին օրվանից և հիմա, որ կարծես թե լիցքաթափում է նկատվում այս տագնապը, այս ճգնաժամը, սահմանային հայ-ադրբեջանական լոկալ, այսպես ասենք դեռևս, օգտագործում են քարոշչական նպատակով։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ այս 30-35 օրերի ընթացքում նրանք անընդհատ այսպես ճգնաժամեր են ստեղծելու, երևի համաձայնեցված Բաքվի իշխանությունների հետ, հետո նրանց հետ համաձայնեցված էլ հանգուցալուծելու են և իրենց բարձրացնեն, որովհետև մենք թվեր ունենք, որ հենց ամսի 12-ից Սյունիքի և Գեղարքունիքի ճգնաժամից հետո նրանց ռեպուտացիան ընկել է կտրուկ։ Պարոն Սահակյան, անվտանգության խորհրդի նիստում Նիկոլ Փաշինյանը հակադարձում է ամբողջ ընդդիմությանը և ասում, ինձ համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում գործում են տեղեկատվական պայքարի գործակալներ։ Սա է ամբողջ պարզաբանումը։ Խայտառակություն, անամոթություն, այդպիսի մարդը պետք է շարունակի ղեկավարել իր ընտանեկան բիզնեսը և իր, եթե ընդհեղինակություն ունի, նրանց, ովքեր իրեն ընդունում են, այդ իր փոքրիկ շրջապատը, երկիրը պառակտել, անընդհատ խորացնել այդ պառակտումը, մենք փոքրուց շնորհիվ մեր 19-րդ դարի վիպասանների, հետագա խորհրդային շրջանի պատմավիպասանների սովորել ենք, մեզ դաստիարակել են այն ոգով, որ ազգի ուժը նրա միասնության մեջ է, որ ազգը պարտվում է, երբ ասենք մեր նախարարական տները պարակտվում են, երբ իրար դեմ են դուրս գալիս անձնական շահերից ելնելով։ Այս մարդը, որի անունը դուք տվեցիք, իսկ ես չեմ տալիս այդ անունը, այդ տառապում է դիմացինին խոսքով, իհարկե, չնայած քրեականով նույնպես շատ փորձ, շատ հմուտ է այդտեղ, այսինքն դիմացինին ոչնչացնելու մանյակալ մի բան ունի։ Ունենք ասենք, դուք չեք նկատի, որ նա երբ որ մի բան ասվի, որ նաև իրեն դուր չի գալիս, ունենք ասի, լավ կմտածենք, կփորձենք ձեզ պատասխանել։ Միայն այն օրերին, որ մտել էր այդ մահճակալի տակ, թաքնվել էր այդ մի երկու օրը, այդ օրերին տենց, բայց երի տենց, այսինքն այս կատվի նման, այսինքն ճանկերը գցում է դիմացինի դեմքին։ Սա, ես կարծում եմ, մեր մարդիկ ընտրության գնալիս պետք է սա ամեն ինչը հաշվի առնեն, որ այս կարգի, այսպիսի վարքագիծ դրսևորող մարդը չի կարող
ընդհանրական շահեր ներկայացնել։ Չի կարող բոլորի հոգսը հոգալ։ Նա պետք է հոգա իր հատվածական շահերը։ Իհարկե, այստեղ կա նաև դաստիարակության խնդիր, այստեղ կա նաև կլինիկական ինչ-որ երևույթներ, որի մասին շատ է խոսվում, մեծ խնդիրներ, ինքը ոտքից գլուխ խնդիրներ ստեղծող մի կծիկ է։ Պարոն Սարգսյան, այս իրավիճակում, հա, այս ստի և կեղծիքի մեջ, որքանով են արժանահավատ լինելու այն ընտրության արդյունքները, որոնք ուզենք թե չուզենք, ստացվեց այնպես, որ կազմակերպում է հենց այս իշխանությունը։ Դե չկարողացանք։ Մենք դիմել էինք նրա բարոյականությանը, անընդհատ բացատրում էինք, տարբեր մարդիկ, տարբեր փաստարկներ էին բերում, որ պարտված իշխանությունը չի կարող շարունակել բանակցել, հետ պատերազմյան վերականգնում իրականացնել, կարգավորման մեջ մտնել, վերջո ցնկաչոք վիճակում ես, և մենք գիտենք, թե ինչպես ես դու, ինչպես են քեզ ուղարկել այդ թուղթը, և դու ստորագրել ես։ Մենք դիմում էինք սահմանադրական այդ հնարավորությանը, ինքնական հրաժարման, նա մերժեց։ Հիմա մարդիկ, ովքեր իր կողմնակիցներն են և կամ առհասարակ իշխանության կողմնակիցները, նրանց շատ շուտով անհանգստությամբ ասում են, իշխանությունը ընկած էր, գետնին չվերցրեցինք, դուք չկարողացաք բանը իշխանությունը զավթել, նրանց Ղարաբաղից էլ են գրում, շատ տարօրինակ մեկը կա, վաղուց եմ ճանաչում, ինչա գրում այդ մասին, մեկ-մեկ որ լսում ես իշխանության այդ մունետիկներին, ես մտածում ես, որ իրենք քեզանից շատ են ուզում, որ դու իշխանության գաս, բայց իրենք չգիտեն, որ մենք ամեն գնով իշխանության գալու խնդիր չենք դրել։ Չկա մեր օրակարգում այդպիսի բան, բարեկամներ, հանգստացեք, մենք արյունահեղությամբ իշխանության գալու ծրագիր չենք ունեցել, ինչու ուզում եք մեզ մեղադրեք։ Մենք գնացինք հաստատակամ այս 6 ամսվա մեր պայքարի շնորհիվ, նաև փողոցային փողոցում ոչ բռնի ակցիաների միջոցով մենք ստիպեցինք իշխանությանը, որ նա հրաժարական տա։ Հիմա եկել են մեզ, ասում են, որ այ ասֆալտապատման գործնենք լավանում, հարկերի վերադարձման ավելացված արժեքի շահույթը հարկն ենք իջացրել, այսքան ներդրում ենք կատարել, այսքան բյուջետային միջոցներ ենք ավելացրել եւ նորից կեղծիք, մենք նրանց տնտեսական քաղաքականությունը ձախողմալու համար չենք մեղադրում։ Այն, ինչ նրանք թվարկում են և երևի պատրաստվում են այս դեպատների շրջանում նույնպես թվարկել, դա պետության ամրապնդման ընդամենը միջոցներ են, դա մեր նպատակը չի, մեր նպատակը անվտանգ և բարեկեցիկ կյանք ապահովելն է։ Մենք խոսում ենք մեր անվտանգությունից, մենք խոսում ենք, որ Հայաստանը ձախողել է բանակցությունները և նրա իշխանությունները կոնկրետ, վրիպել են պատերազմը, 44 օր ստել են, որ հաղթելու են և մեր երեխաներին տարել, ուրեմն մսաղած, և առանց որևէ համաձայնության գոնե խորհրդարանի էլ չեմ ասում հասարակության, այնպիսի հայտարարության ձևով, դեկլարացիայի ձևով, այնպիսի փաստաթուղթ են ընդունել, որ խորհրդարան մտցնելու կարիք չլինի, և այդ ամեն ինչը ամբողջ ուրեմն 30 տարվա մեր մակարումների արդյունքները ջուրն են նետել։ Մենք այս մասին ենք խոսում, դուք ասում եք, մենք ասֆալտ ենք արել։ Ինչ անենք, որ ասֆալտ ենք արել։ Եթե մենք մեր առջև նպատակ դնենք ասֆալտի պատման աշխատանքները գնահատել, ուրեմն կգտնենք փորձագետներ, որոնք մեզ կասեն, թե այդ ասֆալտապատման ժամանակ ինչքան փող եք լափել։ Բայց մեր նպատակը դա չի, մենք գլխավորն ենք, ընտրությունների արդյունք, դուք շատ ճիշտ հարց եք տալիս։ Համենայնևս այս ընթացքը ոչ մի լավ բան չի գուժում, ոչ մի լավ բան։ Գիտեք ինչ, կա իշխանության չարաշահում, ընտրությունների շրջան է, հանրայինը, այսեք դուք ունեք ձեր լսարանը, 1000, 2000, 5000, 10000, բայց հանրայինի լսարանը, բայց ձեզ գյուղերում միայն կարող են Wi-Fi ունեցող և այն էլ որոշ հնարավորություն ունեցող, ասենք հետաքրքրված մարդկանց մի փոքր մասը կարող է մեզ դիտել, իմ խոսքը լսել, ձեր խոսքը լսել, հանրային հեռուստատեսությունը, որը գործում է մեր քաղաքացիների, մեր աշխատողների հարկերի շնորհիվ, օրնիբուն աշխատում է իշխանության համար։
Հանցագործություն է կատարվում։ Էլ չասենք, որ երկրապահ կամավորական միության գրասենյակները վերածվում են քաղաքացիական պայմանագրի շտաբերի, պարոն Սահակյան։ Այսօրերին փաստորեն ստացվում է, որ ամեն ինչ արվելու է, որ այս իշխանությունը վերարտադրվի, եւ այդ դեպքում, հա, դուք տեսնում եք, որ հետընտրական պրոցեսներ են լինելու, թե այն ամենայնիվ ընդդիմությունը այդ ժամանակ էլ չի մտնի այդ սադրանքով տրված պայքարի։ Ընտրությունների արդյունքները վիճարկելու սահմանադրական ճանապարհ կա, դա սահմանադրական դատարան դիմելն է։ Մինչև սահմանադրական դատարան դիմելը կոնկրետ փաստերով պետք է դիմել դատարաններ։ Մեր վստահված անձինք հանձնաժողովներում, ուրեմն մեզ համակրող մարդիկ, մեր ընդդիմության ճամբարույից գործող մյուս կուսակցությունները բոլորս համատեղ բոլոր խախտումները արձանագրելու ենք և օր ու արև չենք տալու իշխանությանը։ Իրենք հանկարծ չմտածեն, մենք շատ վճռական ենք տրամադրված, իրենք չմտածեն, որ հեշտությամբ կարող են, եթե, բայց այստեղ ուրիշ հարց է առաջանում, եթե դուք այդքան շատ էիք ուզում իշխանությունը պահել, նորից ուզում եք վերարտադրվել, հրաժարական չտայիք, ինչի համար էր այս ամբողջ խաղը, ինչի համար էր այս ամեն ինչը։ Դե ժողովրդին են վերադարձնում իշխանությունը, այսպես մեկնաբանեցիք։ Աճպարարություն, շատ է օգտագործում մանիպուլյացիա բառը, բայց դա աճպարարություն է, լեզու է, շարժվում է, որ ուղղությամբ ասես կշարժվի, այս իշխանությունը բացի աշխատելուց, արդյունք ստեղծելուց, սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունները կատարելուց, մնացած են բաներում, որտեղ բանը ընդամենը բանը պետք է լեզվի շարժումներ են հարկավոր, մենակ այդտեղ է հաջողության հասել, ոչ մի դրական արձագանք։ Հիմա ընտրությունների շրջանը, մի քանի օրից կսկսվեն ուրեմն թեկնածությունների առաջադրումները, ուրեմն կուսակցական կամ դաշինքների ցուցակներով, մինչև ամսի 26-ը գրանցումը կլինի, պարզ է դրան զուգահեռ, եթե հեռուստաընկերությունները հրավիրում են կամ այլ ԶԼՄ-ներ, մենք հաճույքով, ես կոնկրետ չեմ մերժում և գալիս եմ, իմ նպատակը մարդկանց հետ խոսելն է, ես մարդկանց հետ, նույնիսկ մեր բակում մեր տղաների հետ, որ խոսում եմ, ես ասում եմ, տղերք, եթե դուք նստում եք նարդի խաղալու, շուտ մեկը կրվեց, ինչ ես ասում, կրվել ես վերկաց դուրս է, սրանք նույնիսկ պարզ մարդկային լեզուն չեն հասկանում, կրվել եք դուրս եկեք, ինչ եք ուզում ես ժողովրդից, ինչ եք խոստացել ադրբեջանցիներին, որ ուզում եք հասցնել անել, Սյունիքում, Գեղարքունիքում, Տաուշում, որտեղ ինչ եք խոստացել և դրա դիմաց ձեզ ինչ են խոստացել։ Այս տագնապը Սյունիքի մեզ բերեց նրան, որ նորից անդրադառնանք սրանց փաստարկներից մեկին, որ պետք է Թուրքիայից հաշտվել, Թուրքիայից պետք է առևտուր անել, Թուրքիայից պետք է տնտեսական կապերը զարգացնել։ Դուք չեք տեսնում, որ դեռ կարգավորված չեն ամենապարզ հարաբերությունները, որ այդ երկու պետությունները քո սահմաններն անգամ չեն հարգում, քո բիզնեսմենի շահերը ոնց են հարգելու, քո երկիրը, որ մտան, ոնց են քո քաղաքացիների հետ վարվելու։ Պարոն Սահակյան, ինչու ենք մենք Հայաստանի Հանրապետության սահմանը խախտողների հետ նստած բանակցում և ոչ թե այսպես ասած գոնե դիմակայություն։ Որտեղ այսպիսի իշխանություն ունենք, ես և դուք չենք կարող գնալ բարձրանալ Սարը և մեր սահմանը խախտած մարդկան, մենք հարկատուներ ենք, ես իմ ամբողջ կյանքը աշխատել եմ, հարկ եմ վճարել, դուք հիմա եք աշխատում, հարկ վճարում, դրա համար պահվում են զորքեր համապատասխան, դրա համար գոյություն պետական իշխանությունն իրենք պետք է անեն, իրենք պետք է անեն։ Դե իրենք էլ չեն անում, դիմում են ՀԱՊԿ-ին, որ ՀԱՊԿ-ը անի, մենք այս դեպքում… Նա թող դիմեն, բա որ դու ՀԱՊԿ-ին դիմելու ճանապարհը գիտես, այ անամոթ, այ գետինը մտնես, էդ ինչ արեցիք 3 տարի առաջ ՀԱՊԿ-ի գլխին, ինչ արեցիք, երբ որ քո վաստակաշատ պատերազմի բովով անցած գեներալ գնդապետին պաշտոնից հանեցիք, բերեցիք, որ դատեք, ու հիմա էլ ոչ դատ կա, ոչ դատաստան կա, ոչ մեղադրանք կա, դա անամոթություն չի, բայց ինչ երես ունեն դրանք, ինչ երես ունեն, ՀԱՊԿ-ին են դիմում։ Իդեպ ես հիշեցնեմ, մի շրջան ես ծանոթանում էի այս
իշխողների ծրագրին։ Գրած է այնտեղ։ Եթե Հայաստանի և Ղարաբաղին ուրեմն գլխին սպառնալիք կկախվի, մենք պարտավորվում ենք մեր զենքը ձեռքներից ուրեմն գնալ սահմաններ և պաշտպանել մեր հայրենիքը։ Դե Տիգրան Ավինյանը, Արմեն Խաչատրյանն ու եւս մեկ պատգամավոր նկարվել էին։ Հա, բայց իսկ մյուսները, իսկ մյուսները բոլորն էին խոստացել։ Նաև նրանք, ովքեր պատգամավոր չդարձան, նրանք, ովքեր այդ ցուցակում էին, իրենց դա ամբողջ կուսակցության ծրագիրն էր, ոչ թե խորհրդարան մտածների։ Եվս մեկ ապացույց ստախոսության։ Ջոկատ կազմեք, գնացեք։ Տենց Ղարաբաղի նման մինչև Գորիսի կաֆեները հասակ։ Ձերոնցից էլ ինչ-որ մարդիկ այդ էրատո ջոկատներ, թե երեխաներն էին, ովքեր էին տասնյակ թիկնապահներով շրջապատված ինչ-որ մոտակա անտառներում ու զորակներում նկարահանվում են։ Սրանց հույսը ոչ քննադատաբար տրամադրված կամ կյանքի հոգսերի տակ կքված են մարդիկ են, որոնց խապել են։ Խապել են, գիտեք ինչը, ինձ բացատրում են մասնագետները, որ մարդկանց խապելու տեխնոլոգիաներ կան, և ամենակարևորը պարզ բարերով խապելն է։ Թալան, վերջ, նախկին իշխանություն, կոռուպցիա, ուրեմն դա մարդկուն օգնում է շատ կարճ, մեկ, երկու դատողությամբ իր հոգսերը լուծել, ահա, եկավ տուն, սեղանին ուտելու բան չկա, թալանչիներն են մեղավոր, կոռուպցիոներն են մեղավոր, նախկին իշխանություններն են մեղավոր, դուրս եկավ դաշտ ցանելու, տրակտոր չունի, սերմնացու չունի, ինչ որ կերպ ցանեց, պարարտանյութ չունի, ահա, նախկիններն են մեղավոր, նույն ձև, որովհետև ինքը իր ուղեղն էլ է այդպես չիպավորված, առաջին անգամ պարտության մեղքը, դուք էլ նկատած կլինեք, քցեցին կապիտուլյացիոն ստորաբանը, փաստաթուղթը ստորագրելուց 3 օր հետո, նոյեմբերի 12-ին, դեռ նստեցին, քննարկեցին, բան արեցին, տղեր վիճակները զբատա, ինչա, ի՞նչ պետք է անեն, գցում եք նախկինների վրա, ուրիշի ճանապարհ, ո՞վ էր կացած, նախկինները բանակը թալանել են, մենք պարտվեցինք, բա պատերազմի ժամանակ ասեիք, որ պարտվում եք, պատերազմից առաջ ասեիք, բայց որ հունիսյան պատերազմի ժամանակ 70-80 ինչքան բերեցիք շքանշանները, բաժանեցիք, այդ պարտվածները չէին, արդեն դատապարտվածները չէին, դրանք չէին, ովքեր որ ծառայում էին մի բանակում, որտեղ ամեն ինչ գողացված էր։ Ծրագիր է եղել, իմ լավ բարեկամ, իմ ժողովուրդ սիրելի, ծրագիր է եղել, դա հայտնի ձև է, շատ հայտնի ձև է, բոլշևիկներն էլ էին այդպես իրենց մրցակիցներին ոչնչացնում, բայց նրանք հակառակ ձևով էին անում, սկզբում սպանում էին, հետո վարկաբեկում էին, որ հետևից մարդ չգնա, սրանք սկզբում սկսեցին վարկաբեկելը, հետո ոչնչացրեցին, ինչ են ասում, ասում են 30 տարի Հայաստանում պետություն չի եղել, ընտրություն չի եղել, ինստիտուտներ չեն եղել, բանակ չի եղել, կրթություն չի եղել, ոչինչ չի եղել, Հայաստանի արևը ծագեց 18 թվականի ապրիլի 23-ին, եւ այդ ճաճանչապայլն էլ հենց նստած է այդ աթոռին, ու ինչ է նստած, բոլորը արդեն անվանում են կարճած, մենք փոփոխություններ ենք ուզում, գիտեք, ես ձեր տարիքում մեր ամենասիրելի երգիչը և կոմպոզիտորը Ցոյն էր, լսեք նրա երգը, Պերիմենին, փոփոխություններ, մեր ժողովուրդը փոփոխություն է ուզում, Ցոյի այդ երգը հեղաշրջում մտցրեց բոլորի ուղեղներում, բոլորի տրամադրություններում, հիմա էլ է սա, մեզ փոփոխություններ են հարկավոր, վերջ, մենք համոզվել ենք, որ սրանք ունակ չեն, միակ բանը, որ նրանք կարող են անել, խոսելն է, դրա համար մեր թատրոններում երևի շատ վականսիաներ կան, կարող է և ինչ-որ այլ աշխատանք կա, որտեղ ասենք թե
մենեջերի աշխատանքներ կան, որտեղ խոսելը շատ կարևոր է։ Ինչա մի 100 հոգի են կտեղավորվեն։ Մենք չենք ուզում, որ մեր հասարակությունը ճշնամանա։ Ես էլ չեմ ուզում այս խոսքերն օգտագործել, գիտեք։ Ձեզ թվում է ինձ դուր գալիս է, որ ես ինչ որ բարեր եմ ասում։ Ամեն անգամ եթեր մտնելիս մտածում եմ, որևէ այլ վիրավորական բան չեմ ասում, բայց անհնար է սրանց մասին խոսել առանց վիրավորանք հասցնելու կամ առանց զգաստացնող խոսքեր ասելու։ Դուք Շուշին դժգույն հանձնել եք Թուրքին, Կանաչ Հադրութը իր բոլոր գյուղերով հանձնել եք Թուրքին, դուք 27 տարի առաջ ավարտված պատերազմում հաղթական, գրաված մեր անվտանգության ամբողջ հողը, հողատարածքները, տարածքները, բոլորը հանձնել եք Թուրքին, դուք չեք կարողանում Հայաստանի սահմաններում, դուք չունեք այնպիսի հեղինակություն, որ ձեր տուն չմտնեն հոխորտալով, ձեզ ծաղրում են, ես գիտեմ ինչ են խոսում ադրբեջանցիները, ինձ ասել են, ինձ ասել են։ Պարոն Սահակյան, ընտրապայքարի մեջ մտավ նաև Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հետարկեք ձեր կարծիքը այս մասին, դուք որոշակի ճանապարհ եք անցել նրանց հետ, ձեզ համար դիսոնանս չի լինի ընտրապայքարը նաև Հակի հետ։ Հա, շատ կարևոր է, նրանք ովքեր որ ծնվել են այն ժամանակ, երբ ես ուրեմն ՀՀՇ անդամ էի, որովհետև Հակը ծնվեց ՀՀՇ-ից, ու մեծապես պետք է ասեմ, որ ես ՀՀՇ անդամ եմ եղել մինչև 98 թվականը, 98 թվականից մինչև այսօր ՀՀՇ-ի և նրանից ընձուղված Հակի հետ քաղաքական որևէ ակցիայի չեմ մասնակցել։ Նրանք իմ նախկին ընկերներն են, ովքեր ողջ են մնացել։ Իմ նախկին քաղաքական գործընկերներն են նրանք, ովքեր գործում են հիմա, ելույթ են ունենում, տեսակետ են հայտնում և այլն։ Այլ պարտավորություն ես նրանց նկատմամբ չունեմ, ես 25 տարի որևէ քաղաքական ուժի չեմ հարել, դրանից 5 տարին եղել եմ դեսպան Ղազախստանում, 7-8 տարի եղել եմ Արմատի խմբագրությունում և վերջ։ Ինչպես ես միացա մասնակցությանը Լևոն Տեր-Պետրոսյանին, թող մասնակցեն, թող մասնակցեն։ Ես կարծում եմ Հակը խորհրդարան անցնելու, այսինքն նպատակ, ոչ թե խնդիր։ Ես ասում եմ, որ ողջախոհությունը չկորի, դրա համար պիտի մասնակցենք։ Ահա, տեսեք, Հակը ոչ միայն ուրեմն նպատակ է դրել, եւ դա ճիշտ նպատակ է, անցնել խորհրդարան, այլ Հակը պետք է ամեն ինչ անի, որպես նախկին գործընկեր այս իշխանության եկածների ճիշտ գնահատականը տա։ Մի բան է, երբ սրանց դեմ կանգնած պատից, բարիկադից է հնչում այդ գնահատականը, կարող ասել, դե իրար դեմ դիմաց են կանգնած, իրար բան։ Մի այլ բան է, եւ այդ խոսքն ասում է նախ Լևոն Տեր-Պետրոսյանի նման մարդը, որը նաեւ ուսուցիչն էր այսօրվա իշխանության, գուցե հա այնտեղ, հետո որ կարդում ես կենսագրությունը, տեսնում ես, որ ոմանք, հա ասենք թե մինչ այս, ասենք 12 թվականի կամ 17 թվականի կամ դրանից առաջ ընտրություններում Հակի անդամներ են եղել, նաև նախարարներ կան, նաև նախարարներ կան հակական, այո, և ձեր հարցը ես պետք է օգտագործեմ դիմելով Հակին մի հորդորով, որ դա նաև ձեր պարտականությունն է, դուք ոչ մի ամաչելու բան չունեք, դուք հույս եք ունեցել, դուք հավատացել եք նրանց խոստումներին, վստահել եք նրանց և ձախողվել են, ընդհանրապես պետք է ասել ժողովուրդ, այո, մենք այն ժամանակ նրանց վստահել ենք, բայց նրանք ավերեցին այս երկիրը, ձերքաշեք դրանցից, ինչ եք կպել դրանց, պոկ չեք գալիս, կարող այդ մարդիկ իսկապես էս արտահերտ ընտրությունները նշանակեցին, որ օրինական հիմք ունենան հեռանալու, թողեք թող հեռանան, ձայն մի տվեք, վերջանա, գնա, ինչ եք այդ մարդկանցից ուզում, կարող է նրանցից յուրաքանչյուրը երազումը, որ թողի գնա։
Իդեպ ՀԱԿ-ի նոր վարչության կազմում առաջին համարը Վանո Սիրադեղյանն էր, ինչը Երևանից բավական լայն զարմանք է առաջացրել հանրության մոտ։ Ինչ կասեք սրա վերաբերյալ, արդյոք ուրվականների մասնակցությունը լինելու նաև քաղաքական Վանոյի հետ կապված ոչինչ ինձ չի զարմացնում։ Այդ միակ դեպքն է, որ ես ինձ համարում եմ շատ իրազեկված, ոչինչ ինձ չի զարմացնում։ Այլ փակագծեր չեք բացի, պաստորը։ Ոչ։ Պարոն Սահակյան, ծրագրերի հետ կապված, հա, պաստորեն այս իշխանությունը բնաջնջման ծրագիր ունի, մենք ինքնապաշտպանության ծրագրի կարիք ունենք, պատիվ ունեմը, ինչ է առաջարկելու հանրությանը, նաև արտաքին քաղաքականության վերաբերյալ, հա, հստակություն դինելու է հայ-ռուսական հարաբերություններում, Ամերիկայի հետ հարաբերություններում, որովհետև հանրապետականի և ևի քաղաքականությունը կարծես թե հիմա ակտուալ չէ։ Հա, տեսեք, քանի որ մեր զրույցը արդեն ավարտվում է, ես հայ-ռուսական, հայ-ամերիկյան հարաբերությունների մասին ասեմ։ Դրանք իրար նման են։ Երկուսն էլ մեծ տերություններ են, նախկին գեր տերություններ, այժմ իրար հետ մրցակցող և այլ բազմաթիվ տեղերում, սկսած Ուկրաինայից, Վրաստան, Եվրոպա, Բալթյան երկրներ, լավ, այդպես բան չանենք, շատ չխորանանք։ Երկուսն էլ մրցակցում են իրար հետ, ուրեմն այստեղ խնդիր կա, իրոք վտանգ կա, որ կարող է նրանց մրցակցությունը վերաճել արճակատման և մենք Հայաստանը հայտնվի այդ արճակատման, ուրեմն գծի վրա, այդ խնդիրը կա, հետևաբար ավելի զգույշ պետք է լինել, շատ զգույշ պետք է լինել և ավանտյուրա։ Ես տեսնում եմ, որ ռուսների հետ փոխհարաբերությունները մեր փչացել են։ Ճիշտ է, Ռուսաստանը այս տարածաշրջանում ունի իր շահերը, նա հետամուտ է իր շահերին, պատերազմը ավարտվեց Ռուսաստանի համար շատ ընդունելի մի հնարավորությամբ, որ 30 տարվա ընդմիջումից հետո չհաշված Գաբալայի ռադիոտրանսլյացիոն ցանցը նրանք վերադարձան Ադրբեջանի տարածք։ Եկեք ելնենք Ադրբեջանի տարածք ասելիս ռուսական տերմինաբանությամբ, նրանք միշտ էլ, ուրեմն Ղարաբաղը համարել են Ադրբեջանի տարածք, ուրեմն ռուսները վերականգնեցին գոնե 5 տարով իրենց ռազմական ներկայությունը Ադրբեջանում և այդքանով բավարարված են։ Այս 5 տարին, որից 6 ամիսը արդեն անցել է, հսկայական աշխատանքի տարի է, որի ընթացքում պետք է ռուսները համոզվեն, որ Հայաստանում կեղծավոր երկդիմի իշխանություն չէ, որ իրեն չեն խաբում, որ իր երեսին նայում մի բան չեն ասում, հետո շրջվում, ասենք մեկ ուրիշի հետ մի այլ բան են խոսում։ Սա շատ ամենակարևորն է, վստահության վերականգնումը։ Երբ որ մարդիկ, պետությունները, մարդկանց մեծ խմբերը, ազգերը, միմյանց, եթե ուզում են միմյանց միջև գոյություն ունեցող խնդիրները լուծել, առաջինը գնում են վստահության մթնոլորտ ստեղծելու։ Մեզ հարկավոր է Ռուսաստանի հետ ստեղծել վստահության մթնոլորտ։ Այս կենացային բոլոր բնորոշումները, որ մենք էլ ենք դրան համաձայն, որովհետև այնտեղ անանցանելի որոշ բաներ կան, որ մեր բարեկամ, որ մեր հարաբերությունները հիմնված են հայ և ռուս ժողովուրդների դարավոր բարեկամության վրա։ Իսկ այստեղ հիմքը շատ ամուր է ժողովուրդների բարեկամությունը, դա շատ պետություններ իրար հետ համագործակցում են, դաշնակցում են, բայց կերազեին, որ իրենց ժողովուրդները իր միմյանց նկատմամբ, ասենք, բանով լցված լինեին, սիրով, բարեկամության զգացումներով։ Դե ասենք պատկերացրեք, Ավստրիան և Հունգարիան գտնվում են մի դաշնակցային տարածքում այնպիսի պետությունների հետ, հատկապես հունգարները, որոնք ով չի ալարել հունգարացիներից տարածքները փոքել, ռումինացիները իրենց հերթին, չէ՞, բուլղարացիները իրենց հերթին, յուգոսլավները իրենց հերթին, այդ երկիրը բսկտել են։ Հասկանում եք, ինչքան կշահեր Եվրամիությունը, եթե հունգարացի ժողովուրդը նույն զգացմունքն ունենար, ասենք, ֆրանսիացիների և բաների նկատմամբ, բրիտանացիների նկատմամբ, ինչ որ մենք ունենք ռուսների նկատմամբ, դա շատ լավ բագաժը համատեղ աշխատելու, ամրապնդելու, խորացնելու դաշինքը։ Միացյալ Նահանգները մեզանից հեռու է։
Միացյալ Նահանգները արժեքային պետություն չէ մեզ համար։ Մեզ համար արժեքային պետություն է Ֆրանսիան, որտեղ որ մենք գիտենք, որ Ֆրանսիայի համար մարդու իրավունքներ, ազգի ինքնորոշում, մարդու կյանք, ռազմական օգնություն պատրաստ եմ տալ մակով, բայց մեկ կողմից որևէ արձագանք չկա։ Տեսնում եք, որտեղ ֆրանսիացիները տարբերվում են, ասենք, աղվես բրիտանացիներից նրանով, որ իրենք քաղաքական ազգ են եւ վեհ ազգ են, այդ որ պետություն որպես նաեւ նորից եմ ասում, արժեքային են։ Միացյալ Նահանգները շատ հեռու է։ Միացյալ Նահանգները մինչև Հայաստան հասնելը պետք է դեռ Եվրոպա գա հասնի։ Միացյալ Նահանգները իր պատասխանատվության գոտին արձանագրել է, դե Ամերիկա մայր ցամաքն է, ես եւ հարավարևելյան Ասիան, այնտեղ ուրեմն իր մի քանի կարևոր դաշնակիցներով Ճապոնիա, Տայվան, չէ՞, Կորեա, Ֆիլիպիններ, նրա համար այստեղ այնքանով որքանով որ 25 տարի կամ գրեթե արդեն 30 տարի բան է եղել Մինսկի կոնֆերանսի անդամ է եղել, որից առաջացավ հետագայում այդ եռանախագահությունը։ Նրանք եւ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան եւ Ռուսաստանը նույնպես չկարողացան կատարել Մինսկի խմբի ամեն օր կրկնվող գլխավոր խոստումը, որ այս խնդիրը Ղարաբաղյան ռազմական լուծում չունի։ Ադրբեջանը դաշնակցած Թուրքիայի հետ եւ տերորիստական խմբավորումների հետ թողտվությամբ այս երեք պետությունների խնդիրը լուծեց հենց ռազմական ճանապարով, իսկ մեր իշխանությունը, մերն է, ինչ ասենք, մերն է, ուրիշին չենք կարող տալ, իսկ մեր իշխանությունը չհասկացավ, չլսեց այն խոսքը, որ Լավրովն էր ասում։ Բազմաթիվ նախազգուշացումներ են եղել, որ պետք է գնալ հարցի կարգավորմանը։ Նրանք ծաղրում էին, ասում էին, լավ եղանակ է, երևի լսած կլինեք, մենք խոսում էինք, ասում էինք, եթե Ռուսաստանի արտաքին գործերի նախարարն է ասում, որ բանակցվում է տարածքների վերադարձման հարցը, ուրեմն գնացեք, բանակցեք, կատարեք, ուրեմն մոտենում է վտանգը։ Արտակ միջազգային հարաբերություններում այդ մենակ Սասունցի Դավիթ էպոսում է, որ մեր միամիտ Դավիթը Մսրամելիքի վրա հարցակվելուց առաջ ասում է, վեր կաս, ձիտ նստի, քնի ծարտնացի, զենք ու զրահ կապի։ Միջազգային հարաբերություններում դա արվում է այլ ձևով, այլ ձևով է արվում, ուղիղ ոչ ոք ոչինչ չի ասում։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, ապագա կա թե ոչ, պարոն Սահակյան։ Առանց այս իշխանության անշուշտ մեր ժողովուրդը հավերժ է, եւ նրա պետությունն էլ պետք է լինի այնքան ամուր, որ լինի իր ժողովրդի հավերժության ուղեկիցը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։